Սիրելի աշակերտներ, այսօր ես ձեզ հանձնելու եմ ավարտական բկայականներ մեր խմբակի, անգլերեն խմբակի ուսումնասիրության 1 տարվա աշխատանքի համար, ում անունը կկարդամ, խնդրում եմ մոտեցեք, ստացեք ձեր ավարտական բկայականը։ Ես սկսեմ առաջին մակարդակից, հետո կանցնեմ երկրորդ մակարդակի վկայականներին, Գրետա Վարդանյան։ Շնորհավորում եմ, Էլմիրա Մկրտումյան բացակայում է, չէ այսօր։ Զենքերա Քանաչյան, շնորհավորում եմ, Քանաչյան, մի հատ անմանան եմ, հա։ Yeah.